Բարև ձեզ։ Մինչ մենք այստեղ տարված ենք հայ-ադրբեջանական գործընթացով, բացվող ճանապարհներով, իսկ երկրի ներսում եկեղեցու շուրջ զարգացումներով եւ հաջորդ տարի կայանալիք համապետական խորհրդարանական ընտրություններով բավական ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում Միացյալ Նահանգների ընտրական գործընթացներում։ Նախագահ Թրամփի վերադարձից հետո դեմոկրատական քամիները կարծես թե ուժեղանում են, դեմոկրատները տոնում են հաղթանակներ, տանում եւ տոնում են հաղթանակներ Նյու Յորքից մինչեւ Նյու Ջերսի։ Սա երկրի ներսում, իսկ երկրից դուրս կարծես թե Միացյալ Նահանգները հայտնում է Ռուսաստանի հետ սպառազինության մրցավազքի նոր նախաշեմի առաջ, այս մասին են վկայում միջուկային փորձարկումների մասին հայտարարությունները, հաղորդագրությունները եւ հանձնարարականները։ Այս երկու ուժերը մրցակցում են նաև Հարավային Կովկասում ոչ թե սպառազինության, այլ ազդեցության դաշտում։ Նրանք փորձում են վերահսկել Հարավային Կովկասում հաղորդուղիները եւ խաղաղության նուրբ գործընթացը։ Ուր է տանելու այս բազմաշերտ մրցակցությունը դեպի կայունացում, դեպի նոր ցնցումներ։ Սա է լինելու այսօրվա ազատ զրույցի առանցքում։ Սա ազատ զրույցն է Free News-ի եթերում, որտեղ համադրում են փաստերը, կարծիքները եւ կանխատեսումները։ Զրուցակիցս Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ Կարեն Սարգսյանն է։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Սկսենք Միացյալ Նահանգներից, ես պատկերացնում եմ, թե դուք ինչքան եք տխրել, որ Թրամփը պարտություն է կրել։ Շատ։ Իսկ սա կեսկատակ իհարկե, բայց իրականում ինչ է կատարվում, ինչով է պայմանավորված, որոնք են պատճառները, ինչու նախագահ Թրամփը վերադարձից հետո առաջին անգամ պարտություն կրեց Նյու Յորքում, Նյու Ջերսիում եւ Վիրջինիայում։ Վիրջինիայի համար չեմ ասի, բայց Նյու Յորքն ու Ջերսին իրանք իհարկե դեմոկրատական նահանգներ են, շատ խորը դեմոկրատական ավանդույթներով եւ Թրամփի հաղթանակներ տեղ տարօրինակ։ Մյուս կողմից այդ տխրությանս մասին որից մենք իհարկե ասենք քաղաքական պայքարը ԱՄՆ-ում ինքը բազմաշերտ է եւ հաշվի առնելով թե Թրամփի իշխանության գալու պահից որքան տարօրինակ որոշումներ են տեղի ունեցել եւ քանի անգամ Թրամփի որոշումները չեղարկվել ֆեդերալ դատավորների կողմից, ֆեդերալ դատարանների կողմից, որքան իրադարձություններ են եղել, որոնք ճանաչվել են Սահմանադրությանը հակասող, Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենքներին հակասող, ազգային գվարդիական բանակի ներմուծում, քաղաքացիական անձանց նկատմամբ ձերբակալություններ, վտարումներ, Ամերիկայի քաղաքացիներին վտարումներ դեպի Գուանտանամո փակել եւ այլն, այսինքն ներքին քաղաքականության մեջ այնտեղ մի խայտարակություն է տիրում, միշտ խայտարակություն։ Ընտրողների վերաբերմունքներ Թրամփի ներքին քաղաքականության մեծ հավանականությամբ այո, բայց Նյու Յորքը ունի մեկ պետք է առանձնացնենք, մեկ շատ կարևոր եւս տրիգեր։ Այդ տրիգերը Իսրայելի աջակցությունն է։ Նյու Յորքը համարվում է հրեական քաղաք, համարվում էր։ Հրեական քաղաքում հաղթել է մարդ, ով շատ հեռու է հրեական կրոն դավանելուց, կարդինալ հարությունացնելով տարբեր է, այդպես բան չանենք, այդ կոնֆեսիոնալ բանի մեջ կոնֆլիկտի մեջ մտնենք, բայց մարդ, ով ամենասկզբից քաղաքական կարիերայի խոսել է Պաղեստինի անկախության մասին։ Այսինքն Նյու Յորքի բնակչությունը մեծ հաշվով այդ սակավ վայրերից Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ միջազգային հարաբերություններից հասկանում են, որովհետև Նյու Յորք համաշխարհային բան է եղել, ագլոմերացիա է եղել, որտեղ բոլոր միգրանտները գալիս են, այսինքն այնտեղ շատ են միգրանտներ, առաջի սերնդի, դե կապերը կան, բոլոր լեզուներով խոսում են, բան հրեական, այդպես լուրջ բան կա, ավանդույթ կա, նորմալ է, իտալական, իռլանդական, այսինքն այնտեղ մարդիկ ի տարբերություն Թրամփի Կամբոջան եւ Ալբանիան Հայաստանից եւ Ադրբեջանից տարբերում են, քնած պրոբլեմ չկա էլի։ Դրա համար շատ էական է, որ այս հաղթանակը բան է, ընդ որում հենց հաջորդ օրին կհայտարարել է, որ եթե Նետանյահուն գա, իսկ Նետանյահուն կարա գա մյուս տարվա սեպտեմբերին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեային, ինքը որպես քաղաքապետ իր ամբողջ ուժերը կդնի, որ Նետանյահուն ձերբակալի։ Սա շատ հետաքրքիր հայտարարություն է, սա հայտարարություն է, որը որ մեծ հաշվով ցույց է տալիս, որ քաղաքապետի ընտրությունները Նյու Յորքը իհարկե այդ իրավունքը ունի որպես վաստակել է այդ իրավունքը դեռևս լինելով նոր Ամստերդամ, բայց դե ամեն դեպքում ինքը դուրս է գալիս միջազգային հարաբերությունների մակարդակ եւ սա Թրամփի ստեղծած
Նախկինում քաղաքապետերը ԱՄՆ-ի կարիք չունեին, ասենք նույնիսկ խոշոր քաղաքների։ Իրանք երբևիցե միջազգային հարաբերություններին չեն խառնում, որտեղ իրանք ունեին սեփական խնդիրների ցանկ։ Հիմա փաստացի Տրամպի քաղաքականության շնորհիվ այս տարիֆները բաները միջազգային հարաբերությունները ինքը բերեց Ամերիկայի ներքին հասարակության մեջ։ Եվ այս դաշտում ինքը պարտվելու է, միշտ է պարտվելու, որովհետև ինքը ինչ արեց, նախ ասեմ ոնց եղավ տենց, ինքը վերցրեց սկսեց միգրանտներին տարանջատել մաշկի գույնով, ազգությունով, ծագումով, անձնագրով ու ասեց, որ սրանք լավն են, սրանք չէ։ Դա փաստ չի։ Ասենք նույն լատինոսների մասնակցությունը ծովային հետևակում քիչ չի եւ մեղադրել բոլոր նրանց ում ինքը կոչվում է Մեքսիկ կամ լատինոս, որ իրանք բան են, չգիտեմ, բայց այդ մայրերը երեխային ունեցել, այդ երեխաները քո համար Վիետնամից մինչև Աֆղանստան զոհվել են Իրաքով, այսինքն իրանք քո երկրի պատիվը բարձր են պայելու, չես կարող հենց ինձ վերցնես դուրս շպրտես մարդկանց։ Եվ այդ արձագանքները եղավ փաստացի ինքը պարտվում է դրա պատճառով, ինքը պարտվում է ներքին քաղաքականության։ Էլ չասած, որ տարիֆային քաղաքականությունը մենք շատ վաղուց չենք խոսել դրա մասին, բայց ոչ մի չի փոխվել։ Երբ դու մտնում ես տարիֆ, վճարում է քո բնակչությունը, որը բիզնեսի մեկ է։ Հիմա օրինակ մենք ես գիտեմ որ չեք սիրում, բայց գրողը տարած ԵԱՏՄ-ի տարիֆների պատճառով մենք մուծում ենք հավելալ մեր ապրանքների համար, որը առնում ենք։ Ավելին մենք 4-րդ տարին է միջինում 250-ից 300 միլիոն դոլար մեր գրպանից նվեր ենք տալի, որ Պուտինն այնտեղ մարդ սպանի։ Լավ։ Հիմա ԵԱՏՄ-ն թողնենք, Միացյալ Նահանգներից առայժմ դուրս չգանք, դուք ասում եք, որ այս պարտությունների պատճառը Թրամփի ներքին քաղաքականությունը եւ ընտրողների վերաբերմունքն է Թրամփի ներքին քաղաքականությանը, բայց ինքը նախագահ Թրամփը ավելի շատ սա գնահատում է որպես շատդաունի հետևանք։ Ընդհանրապես ինչ է շատդաունը եւ ինչ ազդեցություն ունի եւ ոչ միայն Միացյալ Նահանգների շուկաների, այլ համաշխարհային շուկայի վրա։ Շատ հետաքրքիր կես չէ, լրիվ հումորային բան եղավ, ասում եմ որ հաշվի առնելով բոլոր միջազգային իրադարձությունները Տրամփը խոսք ատել որ միջուկային զենքի փորձարկումը Նյու Յորքում է իրականացնել։ Հիմա միջուկային զենքի փորձարկում չէ, բայց ասում է փողերը չի կենտրոնական իշխանությունը։ Դե բուսը մտածի։ Նույն բանն է։ Հիմա տեսեք խնդիրը որտեղ է։ Շատդաունը դա պետական բյուջեի ամենահետաքրքիրն է որ պետական բյուջեն հիմա, մինչև հիմա ինքը ամեն անգամ ձգվում է ոնց որ նորը չեն կարողանում բյուջեն չի, դա ասենք հա այդ ֆինանսավորման բանն ինքը արդեն երևի մինչև կովիդի ժամանակներից սկսած այն ժամանակվա ընդունված բանն է, որը ձգվում է։ Չեն կարողանում կենտրոնանալ նորը բերել։ Այս շատդաունը ինչ է, ֆեդերալ ծառայողները, դրանց մեջ մտնում են բոլորը ոստիկանությունից ընդհանուր մինչև դեսպանատան աշխատողներ։ Բոլորը, ովքեր այսպես կոչված բյուջեից փող են ստանում, բացի մասնավորից էլ այդ բյուջեից փող ստացողները, հարկային աշխատողներ, բաներ, շուտ իրանց գումարը պետք է հաստատվի այդ տարվա, որ բան արվի։ Այսինքն իսկ քանի որ Ամերիկայի ներքին պարտքը մեծ է, ամեն անգամ կոնգրեսը պետք է հաստատի, որ կամ էլի պարտք պետք է վերցնի, կամ ինչ որ հայթայթեն միջոցներ, որտեղ չի հերիքում տարվա մեջ, չի հերիքում։ Գոյություն ունի ինչ որ շեմ, որ դու կարող ես այսքան պարտք ունենաս, բայց այդ շեմը միշտ անցնում են մոտավորապես այդ կողմերը ու ստացվում է, որ դու պարտավոր ես այդ բանը երկարացնես, մինչև հաջորդ Ես տարի ամենաերկարն էր էլի այդ շատանը։ Հա, չէ, վստահ չեմ ամենաերկարը թե չէ, այնտեղ օրերի տարբերություն կա, մի անգամ Օբամայի ժամանակ ա եղել շատ երկար, երբ կոնգրեսը հանրապետականների ձեռքում էր եւ Օբաման որպես դեմոկրատ նախագահ կոնֆլիկտի մեջ էր։ Մոտավորապես նույն բան էր։ Հիմնականում սա գործիք է։ Գործիք, որով օրենսդիր իշխանության ներկայացուցիչները եւ այդ լոբիստական խմբերը ցույց են տալիս, որ իրանք նախագահի քաղաքականության հետ համաձայն չեն։ Սրա մասին է խոսքը, որովհետեւ այդ շատդաունը վերաբերվում է գործադիր իշխանությանը հիմնականում, այսինքն սրանք փակում են։ Շատդաունը Տրամփը պատրաստվում էր օգտագործել որպես այդ դոջի, այսպես ասած, կրճատումների բան, որ դե մեկը գնացել եք տուն, էլ չեք գա, որովհետեւ չի վճարվում այս բանը։ Այսինքն ինքը էլի ներքին գործիք է դարձել։ Դրա համար կասկած կար առաջի օրերը, առաջի շաբաթվա ընթացքում մի քանի տեղ անցավ տենց դավադրական տեսության մակարդակը, որ Տրամփը հատուկ է անում, որ կրճատի, որ շպրտի դուրս են մարդկանց ու ուզում է կրճատել։ Սա իհարկե կարա հանդիսանա խնդիր, որ գնան ձայն տան, բայց եկեք մի հատ ճիշտ նայենք։
հիմնականում բյուջեի աշխատողները քաղաքականապես ակտիվ չեն եւ առաջնորդ չեն եւ լավ իմաստով կռվարար չեն, դոշ տվող չեն, որովհետեւ կռիվ անող դոշ տվող մարդը համակարգի մեջ չի մտնում որպես վինտիկ։ Դու այդ մարդուն չես կարա քաղաքականապես ակտիվացնես, եթե փողը չտաս, բայց ինքը գիտի, որ երկու շաբաթից մեկը փողը առաջի անգամ չի շատդաուն, իրանք սովոր են։ Իրանք գիտեն, որ երկու շաբաթից, 3 շաբաթից էլի փողը գալու է։ Որն է հավանականությունը, որ մարդ մինչև թոշակի մնացել է, ասենք 4-5 տարի, գնա քո դեմ քվեարկի, որ չիմանա вообще ինչ ալնելու, բայց շատդաունը չի բրցնելու։ Այսինքն իր փողը աղբյուրն է, դու իրան փողը որ չես տալի, դու դրանով իրան չես ստիպում ակտիվացնել քաղաքականապես։ Դու իրան սարքում ես մարգինալ, որտեղ ինքը հիպոթեք ունի, ինքը բան ունի, ինքը մեկը խնդիր ունի լուծելու, եւ պետական ծառայողը, պետական համակարգում աշխատողը, ինչպես ԱՄՆ-ում, այնպես էլ ամբողջ աշխարհում, ինքը կոպիտ ասած, լավ իմաստով այլ կերպ է զարգացել իր պրոֆեսիոնալ կարիերան եւ մասնավոր բիզնեսում ինքը շատ դժվարությամբ է իրան գտնում։ Հետեւաբար հապուս չեն հասկանում են։ Այսինքն չեմ ընդունում դա հեշտ է Տրամփին, ինչի համար, որովհետև շատդաունը կարելի է կախել դեմոկրատների վրա, ինչ ինքը եւ փորձում էր անել։ Բայց իրականում շատդաունը ինքն է ստեղծել, մեծամասնությունը Իրանն է, ո՞նց կարաս դու կախես դեմոկրատների վրա։ Երկու տեղով մեծամասնությունը քոնն է։ Պարզ է, հիմա կանք արդեն այդ միջուկային փորձարկումներին, ճիշտ է, Նյու Յորքում չի անելու, այնտեղ ֆինանսավորումն է ասում քչացնեմ կամ չեն տա, բայց այնուամենայնիվ նման հանձնարարություն տվել է պատրաստվել միջուկային փորձարկումներին այն բանից հետո, երբ հաղորդագրություն եղավ, որ Ռուսաստանը արդեն փորձարկումների է պատրաստվում կամ առնում է արդեն, հա, Պոսեյդոն եւ Բուրևեստնիկ եւ այլն։ Ինչ է սա, Միացյալ Նահանգները, Ռուսաստան նոր միջուկային լարվածություն կամ լարվածության խորացում կամ թե փոխզսպում մեկը մյուսին։ Տեսեք, Բուրևեստնիկի մասին հաղորդագրություն չէր։ Ինքը մի քանի օր առաջ մոտավորապես երևի թե 1 շաբաթ 10 օր առաջ զինվորականների հետ հանդիպելուց ներկայացրեց երկու բաններ։ Ասեց, որ Բուրևեստնիկը, որը որ բան է, հրթիռ է, թե ինչ որ հրթիռ է, որը շատ երկար է դրան կառնալու, եւ Պոսեյդոնը։ Պոսեյդոնը 50-ական 60-ականների նախագծած բան է, ինքը իրականում շատ փոքր մարտական գլխիկով, մոտավորապես 3-ից 5 մեգատոն, որը փոքր է այդ իր չափերի համար, բայց իրան երբևիցե չեմ փորձարկել, ինքը տորպեդ է ջրի տակով, պետք է սուզանավի մակարդակով, գնա կանգնի այնտեղ տրակի, լավ, էդի մի կողմ, դա ոչ մի անգամ չի աշխատել, չի էլ աշխատելու, մեկ անգամ փորձարկվել է Սպիտակ ծովում տրակեց, շատ մարդ զոհվեց, էդ էր, ինչ վերաբերում է Բուրևեստնիկին, Բուրևեստնիկի մեջ ըստ հայտարարվածի, իրանք տեղադրում են միջուկային ռեակտոր, շատ փոքր, ըստ Պուտինի 1000 անգամ ավելի փոքր, քան այն ռեակտորները, որոնք գոյություն ունեն հիմա բաների վրա, սուզանավերի վրա, այսինքն ենթադրվում է, որ իրանք չունեն իրանք այդ տեխնոլոգիայից կապ չունի։ Հիմա տեսեք, երբ որ դու երկու զենքի մասին ես խոսում, որոնցից յուրաքանչյուրը ունի միջուկային ռեակտոր, միջուկային էներգիան օգտագործող շարժիչ, դու ավտոմատ մտել ես միջուկային ոլորտ։ Դրա համար երբ որ Պեսկովը ասում է, մեր միջուկային փորձարկում չի, այո, միջուկային զենքի փորձարկում չի, բայց միջուկային զենքի հասցնելու միջոցի նույնիսկ այնպես է, որ այդ զենքը միջուկային մարտակերտներ տանելու հնարավոր։ Այո, հենց այդ հասցնելու դու սարքում ես շուրբան, որը կհասցնի այդ մարտական գլխիկը միջուկային այդտեղ, բայց Բուրևեստնիկի պարագայում ինքը ուղղակի կեղտոտ ռումբ է։ Ինքը մեկ չէ միջուկային ռեակտոր, ինքը որ գա, մեջը քարել լինի, գրանիտե կտոր լինի կամ տուֆի կտոր լինի, ինքը մեկը միջուկային ռեակտոր է։ Ուրիշ հարց է, որ երկուսն էլ բլեֆ են, ահա որ։ Ըստ Ռուսաստանի պաշտոնական տվյալների, Բուրևեստնիկի միջին արագությունը մոտավորապես 950 կմ/ժ։ Լավ, հիմա մենք Պոսեյդոնից Բուրևեստնիկից ենք խոսում, բայց Տրամփի պատասխանն եք ուզում, ես դրան էի գալիս։ Հա։ Դե որովհետև տեսեք, երկուսն էլ բլեֆ է։ Եվ Ամերիկայում շատ լավ գիտեն, որ դրանք բլեֆ են։ Բայց մի պահ, որ Վիտկոֆը եւ Կուշները նստեցին ինքնաթիռ եւ գնացին Իսրայել, որ Ռուբիոն եկավ մտավ, աչքիս ինքն այդ երկուսի բանը մուտքի քարտը զրոյացրել է, իրենք էլ չեն կարող մտնեն Տրամփի մոտ։ Բանալիով փագել է, ինչ արել, չգիտեմ, ասել է ներս չթողեն։
Հիմա ոնց որ այդ Ռուբիոյի ֆլանգն է ուժեղացել, հա, Վենեսուելայի վրա դեմ հարձակում գործողություններ բաներ։ Իսկ այդ թևը հիշեցնեմ, որ Տրամպի ադմինիստրացիան Ռուբիոն միակն էր, ում կողմ քվեարկել են դեմոկրատները Սենատում։ Ռուբիոն անցել է միաձայն։ Բոլոր մնացած մի րոպե, շատ կարևոր է։ Գիտեմ, որ պետք է գնանք գովազդի կներեք։ Չպետք է կորցնենք։ Կարանք թողենք գովազդից հետո մի մասը շարունակենք իհարկե, բայց բանը Ռուբիոյի թևը ինքը բազաների թևն է։ Եվ իրանց մոտեցումը հետևյալն է։ Պետք է պատասխանել ավելի բարձր խաղադրույքով, որովհետև ինքը գեմբլեր է, ինքը տենց վախացնում է։ Դու էլ պետք է ցույց տաս այնքան անես, որ ինքը վախենա։ Այսինքն Տրամպի այս պատասխանը, որ պատրաստվեք միջուկային փորձարկումների, այո, եթե հիշեք, սա երկրորդն է։ Մի հատ էլ եղավ, որ ինքը Պուտինը ինչ-որ բան հայտարարեց Արեշնիկի մասին։ Տրամպը ջղայնացած ինքնաթիռում ասեց, դե ես էլ հիմա բան ունեմ, միջուկային սուզանավ ունեմ, որը որ մեջի արտիրները բավարար են, որ երկրի կեսը վերացնեմ։ Հիմա սա ասում է բուրիվեսնիկ եմ փորձարկում, ասում լավ ես անում, ես էլ եմ փորձարկում։ Դե արի։ Հիմա արդյոք դա նշանակում է, որ ձեր ասած միջուկային ոնց է մրցավազքի բանի մեջ են մտել։ Ոչ։ Հայտարարությունների մրցավազք։ Ամեն դեպքում, եթե նույնիսկ հայտարարությունների մրցավազք է, սա ինչ հետևանքներ կարող է ունենալ ոչ միայն ռուս-ամերիկյան այդ հարաբերություններում, այլև Ուկրաինայի հարցում։ Կարող է Տրամպի այս արձագանքը, այս հայտարարությունը պատրաստվել Ռուսաստանի համար զսպիչ ազդեցություն ունենա եւ որոշակի զիջումների մղի Ուկրաինայի հարցում։ Փոքր դատարից հետո շարունակենք։ Վերադառնանք վարքյանները։ Ես եմ Սահազատ Զրույցը Free News-ի եթերում, ես զրուցում եմ Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ Կարեն Սարգսյանի հետ, մենք խոսում էինք արդեն Ռուսաստան Միացյալ Նահանգների միջուկային խոսույթի, նարատիվների, մրցակցության, ասեմ, մրցավազքի, ասեմ, թե բլեֆի, ինչպես դուք եք ասում մասին, եւ վերջին հարցը այն է, թե արդյոք կարող է սա Ռուսաստանի համար զսպիչ նշանակություն ունենալ կամ մղել նրան որոշակի զիջումների Ուկրաինայի հարցում։ Չէ, միանգամից ասեմ ոչ։ Ոչ մի զիջումների ինքը չի գնա, որովհետև զիջումները ավտոմատ կնշանակեն, որ ինքը ստորագրվում է թուլության մեջ իր իսկ կողմնակիցների մոտ, իսկ Ռուբիկոնը վաղուց անցած է, եւ ինքը իր կողմնակիցների մոտ, իր թե մտերիմների հետ կոոպերատիվ օզորակոչվածը, եւ թե նրանց ովքեր կռվում են մարտական առաջնագծում, եւ թե ասենք Պրիգոժինի նման մարդկանց, որոնցից ինքը մենակ Պրիգոժինին գլուխը քերա, բայց դեղելի կան։ Սրանց չի կարող ինքը որ թուլություն ցույց տա իրանք կուտեն կմորթեն կհոշոտեն բարձբուն իմաստով ընդ որում ամբողջ օզերա կոոպերատիվը որտեղ բոլոր մնացածը բիզնեսմեններ են Սեչինը բանը իրանք տենց ուժային չեն իրանք բիզնեսմեններ են իրանք ընդամենը փողի տեր են հետեւաբար չեն կարող դիտարկել դրա հավանականությունը բարձր անշուշտ որոշում կայացնելուց երբ որ նստեն որոշում կայացնելու դա կարող է հավելյալ ազդեցություն ունենալ։ Այսինքն ինչ որ չափով դա կքննարկենք, դե համել է սա, որովհետև համել է սովորն է, երկուսն էլ խոսում են, այս որ ասում եմ պոկերի բաներն են, հա, երկուսն էլ խոսում են դիտողների համար ամեն մեկը իր կողմնակիցների։ Երկուսն էլ հասկանում են, որ դա անիմաստ է եւ ասենք ինչ միջուկային փորձարկում ու վրա է գցելու էլ գրագ այդ մարդ հասկանում դա անիմաստ է, այսինքն դեռ հաղթող չկա, բացառվում է, բայց կողմնակիցների մոտ, քանի որ երկուսն էլ հիմնվում են շատ ագրեսիվ ընտրազանգվածի վրա, այդ իրանց կողմնակիցների համար կարևոր է որ տեսր ինչ խոսես, տեսր ոնց խոսես, տեսր բաներ են անում։ Դե հիմա դա հասկանում են, հետեւաբար պետք է թուլություն ցույց չտան։ Իսկ Միացյալ Նահանգների ներքաղաքական զարգացումները այս իրավիճակը ընտրական շատ վատ է Պուտինի համար։ Ինչ ազդեցություն կունենան Ռուսաստանի հարաբերությունները եւ Ուկրաինայի հարցում Ռուսաստանի դիրքորոշումը։ Ռուսաստանի համար շատ վատ է, որովհետեւ ինչպես նշեցիք, ահա ինչպես նշեցիք դեմոկրատները, որ ուժեղացան, հերը կանից են։ Ուղղակի հերը կանից են։ Այդ հիմա Տրամպը ինչ եկել է իշխանության, ինքը առաջի 2-3 շաբաթվա ընթացքում ամբողջությամբ պատժամիջոցներին հետևող վերահսկող եւ նոր պատժամիջոցներ մշակող այդ վարչությունները այդ դեպքում վերացրեց մասկի թեթև ձեռքով։ Չկան դրանք։ Դրանց ֆինանսավորումը կտրեց։ Թե նախագահականի մակարդակով, թե կոնգրեսի սենատը չի փողով զբաղվում։
Այնտեղ այդ բաները ունեն, հիմա պատկերացրեք կոնգրեսը գալիս է, անցնում է դեմոկրատներին։ Պահանջա լինելու դա վերականգնել կամ մի հատ էլ շատ դա։ Այդ սպառազինությունների համատեքստում էս մի հարցել զենքի արտադրությամբ նորագույն զենքի արտադրությամբ Ռուսաստանը գերազանցում է Միացյալ Նահանգներին։ Միացյալ Նահանգները զիջում է Ռուսաստանին։ Իհարկե ոչ։ Իսկ տնտեսության առումով զիջում է Չինաստանին։ ԱՄՆ-ն։ Հա, ոչ իհարկե։ Բոլոր պատենտները զենքից գամ, տեսեք, ինչան ցուցանիշ։ Ցուցանիշը դա նոր սերնդի բաներն են։ Մենք այսօրվա դրությամբ, որ համեմատեք, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետք է հասկանալ, դա ընդհանուր Եվրատլանտյան բանն է, որտեղ կոմպոնենտները տարբեր տեղեր են արտադրվում, հա, F-35, F-22, այսինքն stealth կործանիչներ, Patriot հոփ համակարգեր, ռադիոէլեկտրոնային պայքարի բաներ, ավիակիրներ, նույնիսկ հասարակ բաներ, հա, չգիտեմ, ծանր զրահատեխնիկայի մակարդակով, թե քանակով, թե ծավալով, հա, նույն սեզերով, որը որ ֆրանսիական է կամ Archer-ը, որը շվեդական է, ինքը ամբողջությամբ այս կոմպոնենտը դուք չեք կարող դիտարկել Ռուսաստանը եւ ԱՄՆ-ն, որտեղ F-35-ի մեջ կան կոմպոնենտներ, որոնք բրիտանական են, շվեդական են։ Ընդհանուր տնտեսության առումով Չինաստան եւ Միացյալ Նահանգները։ Չինաստանը չի կարող բան անել։ Տեսեք, ես մեկ անգամ արդեն ասել եմ, կրկնեմ այդ բանը։ Չինաստանը դա, եթե պատկերացնեք, որ գիտաարտադրական միավորում ունեք, ԱՄՆ-ն այդ գիտաարտադրական միավորման գիտական եւ փոքր արտադրության ոչ փոքր սերիաների արտադրության կենտրոնն է։ Գործարանը այնտեղ է։ Այդ գործարանը իհարկե արտադրում է պայմանական հարթուկը միլիոնավոր բանով, բայց որ ասես պես հարթուկին վերջ տուրը մի հատ հեռուստացույց արտադրել ինքը չի կարա։ Լավ, սրան է պատկանում։ Պատենտները ստեղ են, բանը ստեղ է։ Նույն հարցի տրամաբանական շարունակություն, եթե հասնում եմ թե ռազմական նորագույն տեխնիկայով որն է ուժեղ, դուք ասում եք Միացյալ Նահանգները եւ ոչ Ռուսաստանը։ Տնտեսությամբ էլի ասում եք Միացյալ Նահանգները չի զիջում, հա։ Իսկ եթե Ռուսաստան, Չինաստան այս համագործակցությունի վերջո իրենք սերտ համագործակցում են, որոշում են կայացրել, որ համատեղ են դիմագրավելու Միացյալ Նահանգների սահմանած պատժամիջոցներին եւ այլն։ Այս երկուսի միասնությունը չի փոխում քաղաքական, ռազմաքաղաքական, չգիտեմ, ռազմական, տնտեսական ուժերի։ Տեսեք, որպեսզի հասկանաք, թե Չինաստանի մոտեցումը Ռուսաստանին, պետք է լավ խոր ուսումնասիրել Չինաստանի պատմությունը։ Հայաստանը ավելի մեծ հավանականություն եւ հնարավորություն ունի դառնա Չինաստանի հետ հավասար ռազմավարական գործընկեր, տեսեք ինչ եմ ասում, քան Սիբիրում վազվզող չինացիքի տեսանկյունից ցեղերի բազմությունը։ Չինական պատմական մշակույթը պետք է հասկանալ, իրենց մոտ չի կտրվել պատմությունը։ Իրանք շատ քսենոֆոբ են։ Իրանց տեսանկյունից Ռուսաստանը դա տարածք է, որտեղ ինչ-որ ցեղեր են վազվզում, ու դրանց կարելի է տանել, ասել դու նավթ հանի տուր, դու երեխա կբերես, ուրեմն տաղուն կտանես նավթ հանելու, աղջկան սիրուն է, բեր ինձ ստեղ ստրուկ կպարեմ։ Իրանց մոտեցումը Ռուսաստանին տենց է։ Ամենալավը դրա մասին խոսում է Չինաստանի վիճակագրական ծառայությունը, թե առևտրային շրջանառությունը ինչ է։ Դուք հասկանում եք, որ Ռուսաստանը գազը եւ նավթը ծախում են Չինաստանին ինքնարժեքից ցածր գներով։ Գազպրոմը տակ է տալի։ Չինաստանը Գազպրոմի միակ բանն է, Գազպրոմը տակ է տալի։ Նույն բանը Ռոսնեֆտն է։ Ամեն դեպքում Ռուսաստանը հիմա իրեն վստահ է զգում ուկրաինական ճակատում։ Չէ։ Ճակատում չէ, կան երկու ուղղություններ, որտեղ շատ մեծ կուտակում է ուժերի բոլոր տեղերից հանած։ Նաև առաջընթաց։ Պոկրովսկում միանշանակ առաջընթաց կա, Պոկրովսկում մարտերը այսպես կոչված ինֆիլտրացիայի շնորհիվ, քանի որ մարտական գործողությունները մոտավորապես անցել են մեր բանին, մեր դիրքերին, ասինքն 1 կիլոմետրը 3-ից 4-5 հոգի մարդ է պահում։ Դա հիմնականում պայմանավորված է դրոների առկայությամբ, որտեղ շատ մարդ բերում ես, դրոնը շատ թիրախուն։ Ոնց որ դրա պատճառով, որ տենց նոսր դիրքերը կարողանում են դիրքերից շատ են։ Դիրքերից ոնց որ կողքով անցել են, եկել մտել են, դե քաղաքներում շինություններ են, նկուղներ են, բաներ են, կարողացել են գալ մտնել Պոկրովսկ։ Հիմա մարտեր են գնում Պոկրովսկում, հարավային մասը ամբողջությամբ ռուսների ձեռքն է, եւ շարունակում է ինֆիլտրացիան, այսպես ասած, դիֆուզիան դեպի հյուսիսային մաս,
ինչը մեծ հաշվով Միրնագրադի համար վտանգավոր է, այն մնացած տեղերը չկա, իրանք հենց Պոկրովսկով են կտրում։ Մնացած տեղերում մեծ հավանականություն կա, որ օրերի շաբաթի 1-2 շաբաթվա հարց է, որ ուկրաինացիները դուրս կգան այդ բանից, ու ոնց ասեմ, ինքը տենց առաջընկած կտոր էր մնացել։ Բայց որպեսզի հասկանանք ինչի մասին է խոսքը, Սևերոդոնեցկ Լիսիչանսկը, որը 22 թվականին էր, ու Պոկրովսկը, ասենք, մի 80 կիլոմետրի պատմություն է։ Այսինքն 3 տարվա մեջ 80 կիլոմետր։ Իրանք առաջ են գնացել, օրինակ սեպտեմբերին իրանք վերցրել էին 260 քառակուսի կիլոմետր տարածք։ Մի 257 էլ վերցրել էին օգոստոսին։ Այսինքն սրա մասին է խոսքը, երբ մենք խոսում ենք ինչ-որ բաների մասին, առաջ խաղացում բան, տեղեկատվական բանը շատ է։ Աղմուկն ավելի մեծ է, քան իրական։ Դու դա աղմուկ չի, դա իրականությունն է, որտեղ ամեն օր ինչ-որ բաներ են, գործողություններ են, չեմ տեսնում ջուր լրատվականի մեջ։ Օրինակ մի պահ, որ երկու կողմերը շունչ էին քաշում, ջուր էր։ Հիմնականում ջուր էր։ Հիմա ջուր չի, մարտական գործողություններ են։ Ընդ որում նոր տեխնիկայի կիրառմամբ շատ հետաքրքիր է նայել ոնց է փոխվում այդ բանը։ Հույսով եմ մեր պենեում ինչ որ մեկը սուտ ոչ մեկ չի նայում, բայց միշտ այդ հույսը հայտնի։ Իսկ առաջիկա ծմրանը էս բավականին հետաքրքիր բաներ են սպասվում, տեսեք, մեծ հավանականությամբ դե տամահավքները Տրամպը ասեց, Պենտագոնը ասեց կարաստաս, այն ասեց չեմ տա։ Ինչ տրամաբանական է, որտեղ ոչ մի բան չի փոխվում։ Բայց այնտեղ այդ տարածքներում 2 սեզոն կա, որ հարձակումները դժվար է անցնում։ Գարունը եւ աշունը, երբ որ հողը բանան թրջվում է։ Ձմռանը, եթե ցուրտ ձմեռ եղավ, կսարի եւ հնարավորություն կլինի քիչ թե շատ ծանր տեխնիկայով առաջխաղացումներ։ Ճիշտ է, բանա, դաշտ է, անապատ, տափաստան է մեծ հաշվով այնտեղ։ Շատ երկար չես կարող, էլի չենք կարող ակնկալել։ Ուկրաինական հակահարձակման հետ կապված որոշ ինֆորմացիա կա, որը կապված է բանի հետ, նոր կործանիչների կիրառման, որտեղ հիմա ոնց որ նոր պարտիան սպասվում է, որ կմտնի մարտական դաշտ։ Բացի դրանից ակնհայտորեն Բրիտանիան Storm Shadow-ներ է տրամադրել տասնյակներով, իսկ դա նշանակում է, որ մինչև 200 կիլոմետր խորության շտաբային բան, ռուսական բան, էլի խնդիրներ են ունենալու, մենք տեսնում ենք ընդամենը ժամանակահատված, որը մինչև երևի դեկտեմբերի կեսեր, որ սենց կգնա, եւ հետո սրվելու է։ Եվ այդ սրվածությունը բան չի անում։ Մեկ ուղղություն էլ կա Լիմանը, որտեղ էլի խնդրեմ կա, որ այնտեղից էլ փորձում են դեպի Սևերսկ գալ, բայց դե պատերազմային բան չի։ Այսինքն Թրամփի հայտարարությունը պատերազմը Ուկրաինայի մեկ օրում կանգնեցնելու մասին գրվեց սառույցին եւ ամեն օր շարունակաբար գրվում է սառույցին, փոխարենը ասեմ ավելի կողքից մարդիկ բան են անում, ֆենով տակածնում, որ այդ սառույցը շուտ։ Բայց փոխարենը Թրամփը ուշքնում անպայման հիշում է Հայաստան-Ադրբեջանի տարբեր անուններով, բայց հիշում է հաստատված խաղաղությունը եւ Չէ, Ճապոնիայում ասել է։ Հա, Ճապոնիայում ճիշտ է։ Ճիշտ է ասել, Ճապոնիայում ճիշտ է ասել, Ճապոնիայում ամեն դեպքում ընդ Ֆուձիամա կա, նայում ասում է, Արարատը, հա, հիշում է Հայաստան-Ադրբեջանի խաղաղությունը, նախաստորագրված փաստաթղթ խաղաղության մասին եւ ապա շրջափակումը հաղորդողիների եւ մենք էլ անընդհատ խոսում ենք, չէ, խաղաղության փաստաթուղթը նախաստորագրված ճանապարհների ապա շրջափակումը, հիմա էլ ծորենի մասով ենք խոսում, որ բայց ինչն է հետաքրքիր, նախորդին Մոսկվայում ԱՊ երկրների անվտանգության խորհրդի քարտուղարների հանդիպման ժամանակ անդրադարձ եղել էլի Հարավային Կովկասին բնականաբար եւ հաղորդողիների մասին Շոյգուի հայտարարության մեջ հայտարարությունների այդ ամբողջ շարքում տարբեր բաների մասին է խոսել, մեկ բարբերություն հատկապես ուշագրավ է։ Կարևոր գործոն է տարածաշրջանի տրանսպորտային եւ կոմունիկացիոն կապերի ապաշրջափակումը, որի մասին ավելի վաղ պայմանավորվածություն է ձեռք բերվել Եռակոմ աշխատանքային խմբի շրջանակներում։ Այս Եռակոմ, որ ասում է, բնականաբար ինքը Հայաստան, Ադրբեջան, Միացյալ Նահանգները նկատի չունի, Եռակոմ աշխատանքային այդ Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան փոխվարչապետների ֆորմատը նկատի ունի։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն սա նշանակում է արդյոք, որ Ռուսաստանի Դաշնությունը եթե ոչ ուղիղ, ապա անուղղակիորեն չի ուզում ընդունել Վաշինգտոնյան պայմանավորվածությունները։ Սա ասում է, որ չեմ ընդունում, թե ասում է ընդունում եմ, բայց ես էլ կամ։
Ընդունել չընդունելու հարցը որն է, դա իրականություն է, եթե ընդունելու հարցը կարող լիներ, եթե մենք նոր պլանավորենք ստորագրելու, ինքն էլ ասեր չէ չեն ընդունել, դա ստորագրված է, համաձայնագիր է։ Եթե ստորագրված է, համաձայնագիր է, արդեն այդ տրիվի մասով աշխատանքային խմբեր, բան եւ այլն։ Ինքը ուրիշ բան է ասում, ինքը փորձում է մնա աբոյմի մեջ, այսինքն ուզում է ապացուցի, որ Ռուսաստանն է սրա ճարտարապետը եւ Ռուսաստանի շնորհիվ է սա եղել։ Միևնույն ժամանակ ուժեղացնելով իրականում Ալիևի գործողություններում մենք տեսնում ենք էլի ագրեսիվ ռետորաբանություն, որը էլի ընդեղից է գալիս, որտեղ Ալիևը ամենավերջի պերսոնաժն է, ում դա պետք է։ Ես բավականին լուրջ վտանգներ եմ տեսնում այս իրանց նորից մտերմացման մեջ Ադրբեջանի եւ Ռուսաստանի եւ մեծ հաշվով իհարկե ինչպես եւ վերջի երևի 10 տարին մի փոքր ավել, պնդում եմ, որ մենք այս ԵԱՏՄ ՀԱՊԿ ինչ է դրա անունը, ԱՊՀ երկրների անվտանգության խորհրդի քարտուղարներ, մանկապարտեզը պետք է դադարեցնել, որպեսզի քեզ մեկ-մեկ տենց բան կա, հա, եթե դու գնում ես միտեղ հաց ես ուտում ու միշտ ստամոքսի խնդիր ես ունենում, այդտեղ հաց ուտել պետք է։ Միգուցե մի գնա այնտեղ հաց ուտելու։ Մեկ հարցելու ավարտենք շատ կարճ, դուք թեև մի փոքր շոշափեցիք, արդյոք Ալիևի վերջին հայտարարությունները պայմանականորեն ասած այս քարտեզային դիվանագիտությունը պայմանավորված է հենց Ռուսաստանի հետ այս վերջին ցնհալով եւ նաեւ այս Շոյգուի հայտարարություններով։ Ես խնդրեմ եմ տեսնում բավականին լուրջ, որովհետեւ Ալիևին ոչ մի պարագայում պետք չի ԱՄՆ-ի կամ Եվրամիության ուժեղացումը։ Բացառվում է եւ դրանով է նաեւ պայմանավորված իր հրաժարվելը Հայաստան գալու։ Մենք հրաժարվել է գա այդ եվրոպական գաղտնաժողովի։ Հա, քաղաքական այդ գաղտնաժողովում, չնայած Էրդողանը գալիս է ոնց որ թե չի մերժի երկեր։ Դե պաշտոնապես ոչ մեկի ոչ մեկ հա բան չի եղել, բայց ամեն դեպքում տեսեք, սա վտանգավոր է եւ վտանգավոր է ինչու, որովհետեւ ես շարունակում եմ պնդել, որ Ադրբեջանի ժողովրդավարացումը միակ երաշխիքն է, որպեսզի բոլոր այն գործընթացները, որոնք գծել են, տեսեք Տրամպին միևնույն է Ադրբեջանը ժողովրդավար է, թե ոչ։ Ինչի՞ եմ ես կողմնակից դեմոկրատական կուսակցության գալու, իրանց դիրքորոշումը, հա, իրենց դիրքորոշումը ավելի մեծ ձեռնտու է, որովհետև ի վերջո, տեսեք, Հայաստանին, Ռուսաստանում ոնց են չափում, ասում են դե մի կես սամարայի չափ բնակչություն եք, տեղները վերընկեք, մենք կորոշենք ոնց է, հա։ Ալիևը ընդամենը 3 անգամ է մեզանից մեծ լավ անջում 3 անգամ, բայց իր հետ լեզու են գտնում։ Իսկ Հայաստանի բաները որտեղ ինչ է մի Օմսկ եք էլի սենց բանով։ Եվ կա Եվրամիության մոտեցում կամ նույն բանը ինչ որ բան դեմոկրատական, որ կապ չունի ինչքան դու փոքր ես, քո արժեքը փոքրությունը չի։ Հիմա մեզ խիստ անհրաժեշտ է, որպեսզի իրավիճակը կարգավորվի ոչ թե ուժի, այլ հեղինակության եւ մարդկության համար կշիռ ունենալու բանից։ Ուժի իրավունքի, այլ իրավունքի ուժի։ Էլի հա, իրավունքի ուժի, էլի, այսինքն սենց, ասենք որ լավ advocate-ը, ինչպես ասում է Դոն Կարլեոնեն, կարա 10 գրոհայինից շատ բան ստանա, էլի, հիմա մեզ էտա ձեռ տալի։ Մենք այդ կտորի մեջ ենք։ Հետևենք ճյուղացների զարգացումներին։ Շնորհակալ եմ զրույցի համար, սա Ազատ զրույցներ Free News-ի եթերում ես զրուցում էի Եվրատլանտյան ինտեգրացիոն պլատֆորմի նախագահ Կարեն Սարգսյանի հետ, կհանդիպենք։